Western Armenia TV-ի եթերում այսօր տեսակապով կապ ենք հաստատել Արևմտյան Հայաստան և խոսելու ենք տիկին Վարդանուշի հետ ամենահետաքրքիր թեմաներով։ Ողջույն տիկին Վարդանուշ, ինչպե՞ս եք։ Մենք շատ լավ ենք, շնորհակալ ենք, դուք ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ։ Տիկին Վարդանուշ, կխնդրեմ ներկայացնել ձեզ, ձեր ընտանիքը և այն գործունեությունը, որով զբաղվում եք դուք։ Ես մի փոքր գրզի բկա, որ հոս բոլիսը Իստանբուլը ջանցող ներքիդեն, 4 հատ իշխանական գրզիներ եմ, մեկ հատ իմ մեջ ծնած եմ, հոն մկրտված եմ, քնալը, բայց իմ հորենական Քերթաստանը Վանեցի են, Էրզրումցի են, իսկ մորենական Յոզգատցի են։ Ես անշուշտ անոնց հետ, այսինքն Վանեցիներու հետ մինչև որ ծբրոց պիտի հաճախին, իրենց հետ գտնված եմ, հարգավ իրենց լեզուն հայերեն էր, ուրիշ լեզու չունեին, հետո սկսանք ծբրոց երթալ, ես ազգային վարժարան հայկական 14 տարի շարունակած եմ, ամեն ինչ շատ հաճելի էր, որովհետև մենք սա վերջերս մինչև այսօր, այսինքն 17 հայկական ծբրոցներ ունենք, ասոնցմե 5 հատը մինչև լիսի, այսինքն 12-13 տարի շարունակ է, լավ ծբրոցներ են և լավ միություններ ունենք, անընդհատ որ մեծ ակումբներ ունենք, բայց ես հետո համալսարանը գիսատ թողած եմ, կարգոր պայմանները, որ իրիճակի չէին, ուրեմն, բայց ես իմ հայրենս չեմ թողած, իմ մայրենիս և բարոն Քևոր Փամուկչյանը, որ աշխարհը հռչակ մեկներ, ինքը մեր պատրիարքանին ա, Իստանբուլի պատրիարքանին ա, արխիվի դնորեններ, գրեթե 8 տարի իրեն հետ աշխատած եմ, հետո սկսա թարգմանության, և մինչև այսօր 36 տարի է վեր թարգմանություն, հայերենը, թրքերեն, քրքերու, գամսենք որ հոդվածներ, և թրքերեն հոդվածներ ալդեղրեն, թուրքական մամուլի մեջ դա աշխատած եմ, բայց ինձ համար ամենեն հաճելին, ամենեն քրավիչը միշտ հայերենը եղած է, հետո սկսա, հետո հրավիրված եմ, իմին աշխատանքային կյանքը սաբես եղած է, ես CV-ի չեմ ուղարկած դերմը, այսինքն թիմում չեմ գադարած, ճիշտ ագարակը հրավերներով, որովհետև եթե 50,000 հոգի ենք, ասենք 50 կամ 100-ը շարունակ հայերը ծող է, սաղուն հայերը խոսողի մնացյանը թշպախտապար, որովհետև այլևս մեր ծբրոցներում հայերը ընդհասարանությունը քիչ դգարացած է, մամուլը չեն գրնար հետևին, բայց մենք կշարունակ ենք, հետո ես դարիներով թրքական մամուլի մեջ աշխատեցա, հայկականն ալ, հետո պետական ցայնասպյուռ Անկարա, մայրաքաղաք հրավիրված եմ, և հոնալ արևելա հայերենով թողարկումներ գադարելու համար։ Գարդ ժամանակամիջոցը հոն գտնվել է վերջը, թարցանորեն արևմտահայերենի, որովհետև արևմտահայերենը ինձ համար միշտ շատ գեղեցիկ, գտվի, շատ, այսինքն մենք մեր ինքնությունը հետաք գսեր, մեր ինքնությունն է, և մենք հոս իսկապես շատ գարիք ունենք, այսօր շատ հայկական մեծ հաստատություններում մեջ անգամ հայերենը, այսինքն ղեկավարները հայերեն չեն խոսիր, ցավոք սրտի պիտի ասեմ, և հոս սկսա ես հասուններում, 40 տարեկանեն բարձրներում հայերեն թասավանդել, հայկական միություններում մեջ, այսօր 18 աշակերտ ունիմ, և հաուս պարտիով թերկը շարունակեմ, և մինչև նախագահարանը ավարտեցի, գրեթե կգրեն, կկարդան, և իրենց կարդացածը կհասկան, հարգավ Փարաբաշյանը հարուստ չի գրնարել, որովհետև 3 տարվա մեջ աճապ հարաճացումը արդեն չսպասվիր, որովհետև նախ պետք է հայերեն այնպիսի թասական լեզուն է, որ նախ պետք է սիրտերը նվաճել, հետո միտքը պետք է սիրցնել, որովհետև հոս մեր Իստանբուլի համայնքը, սաբեց պիտի ասեմ, ամեն դարգա, սեպաստահայ, յոզգատահայ, գեզրահայ, և այլն, և այլն, և այլն, բոլոր փոքր աստու ներքաղտածները, և ներքաղտը, մինչև այսօր գշարունակ է, համշինը հայեր,
Dersimi hayır, Parisha hayır, Pais Watchmaker hayır, Çenkider, Gam Arapa Hosen, Gam Kırda Hosen, Miyan Türkiye'ye sorvelu aritı hos, bu ne lan, vorder bir de aşkadik, Ağustos, Petrosal İren Savakları Haygagan Tımrusları gıpırken. Ուրեմն իրեն կալ պետք է որ շփման մեջ մտնան իրենց ծավակներուն, իրենց թորներուն հետը, ինչ պիտի են հայերեն։ Ուրեմն այս ամենը հարկավ հաղթահարելու գիչանանք։ Ինչպես սովորություններն ու ինչպես լեզուն, նույնպես այս սովորությունները արաբական աստեցության տակ մնացող քաղաքները, ներքաղթողները քիչ արաբական սովորություններով շաղախված են, իսկ Kırdağanı kırdağan o şağak bazı paylaştık polis tutan polis hakkında miçin soru tutunlar kan. Տիկին Վարդանուշ, իսկ հայկականին սովորույթներ են պահպանվել, որ պարտադիր տոնում եք կամ ամեն տարի դա ծեսի նման այսպես ասած իրականացնում եք։ Հիմա այսեք, այս տարին մի սեպեք, որտև այս տարին գիտեք որ Թակաճահրին վարագումի 30-ը դրոց է արդեն փակել։ Բայց ամեն տարի մինչև 31 դեկտեմբեր դպրոցները բացկլան եւ անպայման ամանորյա այդ ավանդությունները գաբրի, ինչպես գաբրի, գահանդ պաբուկ մգլա եւ նվերներով, եթե ասեն իմ թոր, ես թորան դերը ասեք եւ ես թորս դեր դպրոց չի հաջախիր, բայց ադոտ տեսնելու ամա անպայման դպրոց կերտան, գհրավիրգին, հադուկ խրախճանքներ, գլան։ Իսկ դուներում էջ ավելի շատ նոր հարցեր, նոր գրդվածներ, ասենք նոր բսակվածներ, գամալ ասենք խնամիներ, կովկովի կուկան, եր մեկումը դունը, պայցիետը նշանված է, նշանված աղջիրվան դունը անպայման գաղանդը գտոնենք, ինչպես ծանախ ծարերով սկսենք, դոնածար անպայման, այսինքն քյուղերեն, ասենք որ կամ փոքր աստրոգարկմը խոր խոր ավաններ են եգողներուն, մեկ պասի եթե չեն ունեն անգամ այլևս սորված են եւ իրենց հարմարությունը գծծն են, որտեղ գտեստա որ այո ավանդություն այս է, սովորություն այս է, մենք հայինք ասալ բիդի ըլլա, ինչ լեզու գուխոսիս կարևոր չէ, ինչ ճաշերես կարևոր չէ, բայց ասոք կլլա։ Նախ ես İstanbul'a սկսիմ, İstanbul'a հայությունը, քնի İstanbul'a հայությունը, ամեն ինչը ծտում կո պատրաստել, ծիտա յուղով, ինչու որով է դեմ, ինչպես գիտեք ամսուն 5-ը և 6-ը մեր ծնության տաղավարն է, ասել է, որ անգեր մեկ շապատ առաջ արդեն բահկի մեջ են, և միս չեն ուտեր, բայց այսօր հնդկահավը, այո ամերիկյան պարկմն է, բայց այսօր հնդկահավը մեր սեղանները նստած են, հնդկահավը ըլլալովը համտեց գրեթե բոլոր ճաշերը մնացած եւ աղանդը միշտ գլա ցետով, ցետով դերև դոլմա, գաղամպի, դերև ասենք եւ ուլագանչ, ուլագանչը միշտ գլա, այո ուլագանչը դոլմայի պես դնեցնեն եւ ադիկայա մեր ճաշասեղաններն են, անշուշտ ունինք տոպիկ ըսված է, տոպիկը հայկական է եւ իսկապես ալ Իստանբուլը հայության գտածքանի Սիսերով եւ հող գիտող գիտը ըսված է, կարտոֆիլն է անով պատրաստված, Սիսերով հադուկ ճաշմն է, ասիկա մինա ընդներ սեղանը ուտելու համար, ասիկա իպր կհամեմեն մյուս ճաշերու նման, բայց ամեն դուր ունի, այսօր ձուլացած են, դուներում են չեն պատրաստել, բայց հայկական թաղամասերը աբլովներ, ինչպես ես, Կուրտուլուշ, Օսման բեյ, Ֆերիքյո, Գամսենք, Բակրքյո, Եշիրքյո, հայկական դպրոցներու, եկեղեցներու մոտ աբլովներուն, թրքական խանութները անպայման գտերեն գծախեն տոպիզը, եւ հայկական դոլման, իսկապես շատ համով է, իմ հարցը սալ երբեմն կպատրաստ է, ինքը հայաստանցի է, ասորված է Հայաստանն են, նաև ուլագանչը գպերեն, հիմա այսօր ծրգնաբաջարները ուլագանչ գպերեն, որով է մինչև ամսուն 6-ը թուգը և ուլագանչը և ծրգնային պոլոր այդ ճաշերը պիտի պատրաստվի մանավան ամսուն 5-ի։
Memnal uning hargav menk hıt kahavı ambayman şakanagov gıbadraste. Haşat şakanagov hıt kagan havı yev pora gılesinin işbes bu gılitz kavuren aysingin dolmay bes hamemuknerov prinzi gılesinin yev prinzin kovu gıtınen hiç mi sev tok gaman mis. Talağı karmelen verçü, ammenim yasin, İren Hamim Uklero, yev kişniş ısvat, termodal kişniş kısenador, kişniş ısat ammena pokır xauhov. Bor dolmayın meçü gıtınek, anan meçü tınelo poru gıletinen, verçü lav mı gıgaren atıt kahavı, yavad sevo kurumun edin. Asika polorin dunu, gapat hiba duneri pokratatem amtamleri, Ես օրնակ երբ օքի եմ յուսի հինգ օքի որտե դեռ մեր տալ արքին բաց աստարի ասեք որ եցեզի բիդիկամ պետք է որ 4-որ ցերդուն մնամ 4-որ կոթե եւ դուս ելնել չկա ուրեմն հիմա միայն բուդը գարդեն կամ իրեն ասեք որ քանի մը գդոր հդ կահավը քանի մը գդորը մեկ գդորը գարդեն որով եթե սերը կտնվի խնդիրը ասե Yevmerin, yevmerin, polor hayutiyan, ammenanet avantakan, anuşeğeni, mer anuşalurlu. Çiga seğan mıvır çıkıtlıvi, ye polor diginleri yerde sartkan dalet, kiden. Տիկին Վարդանուշ, ես նույնպես Վանեցու թոռ եմ եւ դուք էլ նշեցիք, որ Վանեցու զավակ եք։ Այ ինչ սովորույթներ կան, որ կոնկրետ հենց հատուկ է Վանեցիներին։ Հիմա նայցեք ես միայն բանեցիներ բիչիս եմ, փոլոր փոքր ասյո հայությունը նախ միսը կունենան իրենց սեղաններով, ատ բախքի վիճակը արդեն չեն գիտեն, ինչպես գիտեք եգերացի չիկա, դերար չիկա, ադամանդությունը չիկա, բայց միսը կգտնվի։ Եթե քիչ մը քրդական բաժիններ են եկած են, քրդական նահանգներ են եկած են, քիչ մը քրդական բաներ մնալ գխարներ, բայց միսը անպայման կգտնվի եւ հնդկահավալ չեն ներ անոք միս միս գլա հնդկահավը եւ նաեւ ղարսեցիները սաքի միս իսկ անուշեղենները թերթուշկա հարավային երկե թերթուշի գիտեք պախլավանը հայրերը թերթուշե թերթուշը անպայման կգտնվի նաեւ անգեզատ ունինքոս մեղրատութումը թթմիգը չէ գանանչը չէ մեղրատութումը այդ մեծը Մեղրատութումով անուշ կպատրաստեն, կամ մեղրատութումով միսով կպատրաստեն, ասալ հարավային, որովհետև հարավային նահանգներն սետով ջաշ չունին։ Չունին չեն գիտեր, միայն թեպի, թեպի արևմուտք, երբ բուկակ ավելի ասիկա բիդի դեստակ, ավելի շեշտանի է իրենց համար, նաև իմ ամուսինը սալ մարդինցի էր։ Destek mamardına hayır türlü hiç kere. Yes tabi mı çıma da seti destek mesim gesurma ilskam dalskam hiç biliyorum. Anın kal irenc garanti oro kahret kabadraste. Kahret gides çe. Kantrem ner kayat nel dahil inçe. Abeli madam aslında. Kahret istamoksne, haşin istamoksne. Kovu yezan istamoksne. Met karne, yevanika kişiye mesari meç kımına. Եվ աղի չուրի մեջ հետո գգդրդեն եւ երկու կողմը գգարեն իսկ մեկ կողմը բաց կմնա ատ կողմը գլեցնեն գլեցնեն եւ գլիցքավ ադիկա դոլմայի պես հետո գեպե հրաշալի ատ կավիր տղրաշալի ճաշմուն է ծժվար է պայց սապես պիսեմ մարդինը հայությունը արաբախոս է արաբական գանոդներ ունի Բայց նոր են անխոն, մայց է կաղակը կատորգի է, իսկ պոլոր կյուղերը և ավանները լուսավորճական են։ Կաղակը արապախոս է, պոլոր կյուղերը ավանները կրդախոս է։ Անան պորխոն պոլոր ավանդությունները չաղախված են իրանու էտ։ Կրդ է իրանուվը նմանի, իրեն կալ, ինչպես հիմա եթե սուրիացիներ ինձ մտի կրեն բիդի գիտնան հարիրի ըսված կամ իշլալայի ըսված որ արաբերեն են իրեն ճաշեր ունանունները այդ անուշերենները կպատրաստեն նաև ունի շարոցը ընգույզո շարոցը մարդին դիկրանակերտ եթեսյա այդ բոլոր հարավական երկիրները ունի
իրենք կպատրաստեն, դնական են։ Ինչպես ասենք, որ ոգենից ընբերիները Հայաստանի վես տունեն կպատրաստվի, մաջարներ և այլը, նույնը հարավային և կաղաքներու մեջալ դուներու մեջ կպատրաստվի։ Այո, այսօր արգելված է, բայց արգելքը քաղաքներուն համար, գուբերնամանտներուն համար չէ։ Իսկ թթու պատրաստում եք Տիկին Վարդանուշ։ Այո, այո, կպատրաստեք, ես ինքս չեմ ուներ, որտեղ դուրի մեջ միևս է, դղաց խոսեց, այսօր կացող եմ մեր Հայաստանը, ես շատ քիչ եթե ուզեմ գարնեմ, բայց խոս բոլոր քյուղերեն քաղաքներեն ներքախտող հայերը ունին ադիգա։ Թթու կպատրաստվի, մոսեց իստամբուլցիները չունին, իստամբուլցիները ավելի շատ սգան ճաշերու վրա կպատրաստեն, անոնց համարալ ուլագանչը շատ կարևորը, ուլագանչը կարնեն ձովը զերքեն և այլն գմաքրեն և գնտնեցնեն, իսկապես շատ համեղ ճաշեր են։ Այսօր իստամբուլի մեջ չեք կրնարսել ասի սեպաստացի է, աս վարդեսի շատ քիչ արդեն, ավելի շատ միջին փոքր ասյո միջին քաղաքներ են, ասենք Թոկատ, Կեսարիա, Ամասիա, Յոզգատ, ամենամեծ քաղուտը հոս, ամենապազմանդամը Յոզգատցիները, Յոզգատցիները մեջ սեպաստացիները կան, հետո Մալատյացիները, հիմա գան Սասունցիներ, հիմա ասոնց ամենարդիվ արդեն երթակ, որովհետև ամուսնությունները քիչ որ սկսան խառնվել, առաջվել չի կար, ամեն մարդ իր քյուղեն գարնել, ոչ թե քաղաքեն քյուղեն, իսկ այսօր Սասունցի, Մալատյացի չի, հայը հայը, է ինչ պիտի ելնա, բոլոր ավանդությունները արդեն ատտուներում ներթափանցած են, որովհետև եկող հարսը հետը կպերե, եկող խնամին հետը բամբը կպերե, այսու հետև ճաշան սեղանին վրա չեք կրնավասել ասիկա մեկ հատին ավանդական ճաշնի, ամեն ինչ կա։ Եթե չիկա արդեն խանութներ են բիտարն է, որդեր թրկական խանութները հայեր ու նամար պոլորը գծախեն։ Եվ ուրգ է գծախեն, ուրգ է գճարեն, նորեն հայ գիները գծախեն իրենց։ Տիկին Վարդանուշ, օրինակ Արևելյան Հայաստանում հայերը սիրում են մի քանի տեսակի պանիրներ դնել և ինչ-որ ավանդական, հա, հնեցված պանիրը, հայկական, հին, արդյոք այդտեղ էլ օգտագործում են այդ ուտեստները։ Այո, այո կամ, որովհետև նախ մենը ոգևից ընբերիներ արդելը կսիրեն, ասոնց ամենեն թակավորը օղին է, այո, բաշտելին օղին է, օղին գտնված տեղը պետք է չոր միրքը և բանիրի դեսակը կտնվի։ Այսպես է, և նաև մենք ունիք աբուղթը, աբուղթը դիտեք բաստրման է։ Իսկ կամ մեկ ուտելիք, որ ամբողջ Արևմտյան Հայաստանում բոլորը պետք է պարտադիր իրենց սեղանին ունենան։ Ինչպես ասի, աբուղթը, երշիկը ադոք պիտի ունենան, ստետով ճաշերը միշտ պիտի ունենան, օրնակի համար լոբի, լոբյա, բայց կարմիրը մենք ունինք, կարմիր լոբին, և իր սաբես պամբնակա, կարգմը պաներնալ ինչով կպատրաստեն, ինչպես դոշապը շատ կկործացվի, նաև շուշումա յուղը շատ կկործացվի, օրինակ թոպիկն ա շուշումա յուղով կպատրաստվի, թոպիկը նախ բոլոր սեղանները պիտի տեսնեք։ Տիկին Վարդանուշ, կխնդրեմ նաև ներկայացնել ձեր ամանորյա մաղթանքը մեր ողջ հայ ժողովրդին։ Այո, ողջ ժողովրդին, այո, մենք աստանի ինձ համար իմ հուշերուս մեզ մեջ դխրահրճակ տարի մը պիտի ըլլա, որովհետև նախսկսին Արևմուտք է, մինչև Արևելք, այս թակաժահրի վարագման շատ մեծ ուճաբի մատնված է, մենք ալ այս համայնքը լալով հայրուրեն ավելի մարդ կորսնցուցինք, աս մեկ երկրորդը երկրաշարժ եղավ, հետո պատերազմը, որ ադիկա արդեն մեր տակնու վրա ըլլալուն փավեց, ես այլևս կուզեմ թող ըլլա բոլոր դուներներս առողջություն և մեր ասկին և բոլոր ասկին համար թող ըլլա խաղաղություն։ Տիկին Վարդանուշ, շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար, թերևս խաղաղություն, մաղթենք ողջ մարդկությանը և 2021 թվականը թող լինի խաղաղության տարի բոլորիս համար։ Ես ալ շնորհակալ եմ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV եթերում մենք տեսակապով կապնվել էինք Արևմտյան Հայաստան և զրուցում էինք Տիկին Վարդանուշի հետ։ Կհանդիպենք։